Այս սեզոնին, երբ ծաղկում են ծիրանենինները, սովորաբար ավանդույթի համաձայն շատ հայ տղամարդիկ արդեն տանը չեն լինում։ Սակայն սա այն բացառիկ տարիներից է, որ նրանցից որոշները ինքնաթիռի տոմս գնելու և Զվարթնոց օդանավակայանի ճանապարհը բռնելու փոխարեն որոշեցին մնալ տանն ու զբաղվել գյուղատնտեսական աշխատանքներով։ Երկինք բարձացող հերթական օդանավին արդեն միայն հայացքով են ճանապարում։ Արտագնա աշխատանքի մեկնելու փոխարեն այս տարի մնացել են տանը իրենց կանանց ու երեխաների կողքին։ Պապանից ռուսաստանից կոնֆետեր բերում։ Փոքրիկ աղջիկը ռուսական կոնֆետներ այս տարի հաստատ չի ուտի։ Իր հայրն էլ շատերի պես ռուբլու արժեզրկման պատճառով սեզոնային աշխատանքի չի մեկնել։ Կիսով չափ նվազած փոխարժեքի պատճառով Ռուսաստանում աշխատել նա եկամտաբեր է դարձել։ Առաջ ասենք մեի 300,000 կազմում էր, որ ուղարկում են 3-350,000, իսկ հիմա 150,000։ Դա չի բավականացնում։ Շատ քիչ է։ Տնից տեղից կդրվում ես, գնում ես 50,000 իմար։ 10 հոգի մեր ընտանիքն է, ես ու եղբայրս են գնում, բայց հիմա ձեր չի տալի, որ գնան։ Ես համ շոֆերություն, համ շինարարություն եմ աշխատել, ասենք տարբերությունը մեծ է, 200-300,000-ի տարբերություն է տալու։ Ավելավա, որ այդ կուրսով եթե Ռուսաստանում աշխատես, ավելավա աղբերներով հավաքենք, նարդի խաղանք կամ չգիտեմ, միշտ իրար կողքի լինենք, հաստե գնանք Ռուսաստան։ Խոպանչի տղամարդիկ հիմա փորձում են գոնե հողից եկամուտ ստանալ, թեև նշում են դա անշնորհակալ ու անեկամտաբեր գործ է, բայց ինչ արած, երեխաներն ուտել են ուզում։ Ստեղ էլ աշխատում ենք, այդ հողագործությունը, շինարարություններ կա, առաջարկում ենք, այդ մեզ գինը խոսում ես ձեր չի տալու։ Փորձել ենք, չկա աշխատանք։ Ոչ միտեղ աշխատանք չկա։ Գյուղացիները նշում են ռուբլու արժեզրկումը շատերի գրպանին է հարվածել ու մոտ 80% այս տարի արտագնա աշխատանքի չի մեկնել։ Թե ինչով են ապրելու չգիտեն, բայց մի հարցում վստահ են. որ օրը ռուբլին արժևորվեց, հաջորդ օրն իրենք Հայաստանում չեն լինի։ Շինարարություն, սպասարկում ծառայություններ, առևտուր, հասարակական սնունդ։ Սրանք այն 3 խոշոր ոլորտներն են, որտեղ Ռուսաստանում աշխատում են հայ միգրանտները։ Ուշագրավ է, որ վերջին շրջանում մեր երկրում հենց այս ոլորտներում աշխատանք փնտրողների թիվն աճել է։ Վերադարձ և պաշտպանություն հասարակական կազմակերպության նախագահը նկատում է, ռուբլու արժեզրկման պատճառով մեր քաղաքացիները հայտնվել են անելանելի վիճակում։ Չեն կարող մեկնել, որովհետև գումարը քիչ է ստացվում, Հայաստանում էլ համապատասխան աշխատանք դժվար է գտնել։ Բեժանյանի խոսքով այստեղ կարևոր է պետական աջակցությունը, նրանցից շատերն ունեն մեծ ներուժ ու աշխատելու ցանկություն։ Հաճախ իհարկե աշխատավարձի ցածր լինելու պատճառով գործը գլուխ չի գալիս, սա գիտեն նաև զբաղվածության գործակալությունում, ասում են, փորձում են ամեն կերպ օգնել խոպան չմեկնած հայերին, 12 պետական ծրագիր ունեն։ Մենք փորձում ենք մեր պետական զբաղվածության պետական գործակալության ծրագրերի միջոցով հնարավորինս համապատասխանեցնենք այս մարդկանց կարողությունները առկա թափուր աշխատատեղերին։ Վերապատրաստումը կազմակերպում են պետական միջոցների հաշվին, այդպես 2015-ին 450 քաղաքացիների 30%-ին գործով են ապահովել։ Թորոսյանը սակայն նշում է, ասել թե դեռ քանի հոգի է Ռուսաստան չմեկնելու պատճառով գործազուրկ դարձել, չեն կարող, չկա ուսումնասիրություն։ Փոխարենը Շիրակում ու Գեղարքունիքում, որտեղ աշխատանքային միգրանտներն ամենաշատն են, կտրուկ աճել է գործազուրկների թիվը։ 4000 մարդով շուրջ մեր մոտ ավելացել աշխատանք փնտրողները Շիրակի մարզում։ 15-ում Գեղարքունիքի մարզում մենք ունեցել ենք 7300 մարդ աշխատանք փնտրող, որից գործազուրկ եղել է 6600 հոգի, ինքը նախորդ տարվա համեմատ շուրջ 1200-ով աճել է։ Ժողովրդագիր Ռուբեն Եկանյանն էլ խնդրի մասին խոսում է իրենց հետազոտության արդյունքներով։ Ըստ այդ, մանթյալ տարի աշխատանքային միգրանտները շատ են եղել, թեև նրանց եկամուտը 2 անգամ կրճատվել է։ Կամ պետք է ինքը նստի տունը առանց վաստակի, կամ պետք է գնա ավելի փոքր վաստակով։ Ոնց որ թե առաջին իրավիճակը դեպի դայատան։ Արտագնա միգրանտների մեծ մասը գյուղական համայնքների բնակիչներ են։ Եկանյանը նշում է, նրանց եկամուտների նվազելը անհետևանք չի կարող լինել նաև մեր երկրի տնտեսության համար։ Տնտեսության վրա կազդի եւ սոցիալական իրողությունների վրա կազդի, ամեն ինչի վրա էլ կազդի։ Չի կարող չազդել։ Շատ ծանրակշիռ երևույթ է։ Ազդեցություն կզգանք նաև ՀՆԱ-ի վրա, որտեղ տրանսֆերները կազմում են 20%-ը։ Ամեն ինչ փոխ կապակցված է ու աշխատանքային միգրանտի ընտանիքի սոցիալական ծանր վիճակը չի կարող ծանր լինել միայն նրա համար։ Անուշ Մուրադյան, Արսեն Կարապետյան, Ազդարար, Երևան եւ Արմավիր։